Բարև ձեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի շրջանակն անկին մեջ հորդ հրադանցրևները փակել են ճանապարհը եւ հեղեղեր այքիները։ Բացահայտելով Արեմդյան Հայաստանի անհայտ լեռները, կորոնավարակման 81 նոր դեպք հաստատված դեպքերի թիվը հասավ 1677-ի։ Վանագադուները խնամքով կպաշտպանվին կորոնավարակեն։ Բեդախտի քաղաքին մեջ կառուցվել է հայրութեմ գդարված ցեղասպանության նահատակներուն նվիրված առաջին հուշարձանը։ Այսուհետ պատմական անի թիմած 21 մետր բարձրութենեն գծածանվի հայոց երակույնը։ 82 ամյա Արդուշ Միրզոյանը ի վերջո ծաղիկներ խոնարհեց ձերնակապերտի բարձունքին։ Արեմդյան Հայաստանի շրջանակն անկին մեջ հորդ հրադանցրևները փակել են Քավարի մայրուղին, ավելի ուշ հեղեղին պատճառով փակված ճանապարհը գրգին բացվել է երթևեկության համար։ Չոր հեղեղի պատճառով թաշտերն ու այքիները հայտնվել են Չուրի տակ, հեղեղվել են Քեդի եզերքին գտնվող այքիները, ցանկատարածքներն ու ախորները։ Չուրերու ետ քաշվել են հետո աղբի ու ցեղի գույդերով լեցված այքիները դարձել են անօգտագործելի։ Գրթության աշխարհակետ արշավորդ ու լեռնակնած Տիգրան Բարակը 2012-ին հիմներ է Armenian Geographic նախագիծը ու զբաղվեր աշխարհակրական զբոսաշրջությամբ։ Հայաստանի ու Արցախի հայտնի ու անհայտ լեռները ուսումնասիրել է ԵԹ Armenian Geographic-ը վերջին դարիներուն սկսել է ուսումնասիրել Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող լեռները։ 2014-ին ուսումնասիրենք ու կբացահայտենք հայկական լեռնաշխարհը, նկատի ունենք այն լեռները, որոնք Հայաստանի Հանրապետության տարածք են դուրս են։ 5-6 օրով գերթան Արևմտյան Հայաստան, ստանդարտ տուրերու աշխարհակրությունը ինչպիսին է, թեպի Անի, Գարս, Վան, Մուշ, Էրզրում, Բայազետ, որոնք առհասարակ քաղաքներ են, քանի մը պատմական հուշարձաններով։ Մեր խումբայտ ամենը մեկ անգամ տեսնել է Եթկայտ Էչոպագեց, մեզ լերները կհետաքրքրեին ավելի շատ։ Սկսեցինք բացահայտել այն լերները, որոնց մասին ընդհանրապես տեղեկություն չգար։ Գոբիտ ասելով, 100 տարի առաջվա ընդհատված կապը գրգին վերականգնեցինք լերներուն հետ։ Մարաթուկ, Անտոկ, Ձովասար, Վարակ, Արդոս, Նեմրութ։ Այս սարերուն մասին գահանդիպեինք միայն քրականության մեջ երկերով, բայց չէինք ճանչնար կոնե մեկ մարդ, որ բարձրացեր է անոնց վրա։ Օրինակ Վարակավանքի մասին բոլորը գիտեն, Գատուհայգոսանիստ վանք եղած է, Խրիմյան հայրիկը այնտեղ նստեր է, հայերու համար Վարակը Սուրբ Լեռ կհամարվեր, բայց ոչ մեկ չէր բարձրացած, մենք առաջինն էինք։ Հայաստանի մեջ ապրիլի 25-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավարակման 81 նոր դեպք գրանցվել է։ Այս մասին կհայտնե Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններու եւ վերահսկման ու գանխարգելման ասկային կենտրոնը։ Հիշեցնենք, որ 3 հաղորդված դվյալներուն համացայն գրանցվել էր կորոնավարակի 1596 դեպք։ Ընդհանուր առմամբ ապրիլի 24-ին հաստատվել է կորոնավարակով ախտահարման 1677 դեպք։ Վանագադուի հետազոտական և գիրարական կենտրոնին մեջ փնագող և քաղաքի ամենակարևոր կենդանի ժառանգությունը համարվող գադուները կորոնավարակի վտանգներ են պաշտպանված են ամենայն ուշադրությամբ։ Գծերն արկվին բոլոր անհրաժեշտ նախազգուշական միջոցները, որպեսի վանագադուները չդուժեն համաճարակեն։ Այդ կենտրոնին ուր ձնած են այս տարվա առաջին ցաքերը ամեն օր բարբերաբար կկատարվին ախտահանման աշխատանքներ, այն սենյակները, որտեղ կփնագին գադուները, նույնպես կախտահանվին սնունդի ամանները և անգողինները կլվացվին 90 աստիճանի տաք ջուրով։ Բոլոր հնարավորությունները կօգտագործվին գադուները հիգենիկ միջավայրի մեջ պահելու համար, ուրանոն կսնվին առանց անձնակազմի հետ անմիջական շփման։ Ապրիլի 24-ին Բեդախտի քաղաքին մեջ պատմության մեջ առաջին անգամ դեղի քաղաքային իշխանություններու թույլտվությամբ կառուցված հայերութեմ գդարված ցեղասպանության սրբաթասված անմեղ զոհերու նվիրված առաջին հուշարձանի մոտ ծաղկեբսակներ տեղադրեցին հուշարձանի կառուցման հանձնախումբի մեկ խումբի անդամներ։ Հայերութեմ գդարված ցեղասպանության նվիրված կան խաչքարեր, բայց անոնք տեղադրված են Երուսաղեմի հայկական թաղամասին կամ մեր եկեղեցիներու փագերուն մեջ, իսկ իշխանություններու թույլտվությամբ սա առաջին ու բացառիկ նախագիծն էր, որը սկսած էր նախկին քաղաքապետ Իցխակ Բրավերմանի ժամանակ, հուշարձանը պատրաստվել է Հայաստանի մեջ։ Հայերութեմ գդարված ցեղասպանության 105-րդ տարելիցին օրը սահմանին պատմական անին շատ մոտ տեղադրվել է երակույն թրոշնու խաչքարը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, 21 մետր բարձրության վրա տեղադրված թրոշնունի 10 մետր երկարություն և 5 մետր լայնք տեղադրված խաչքարն օծված է։ Թրոշը Հայաստանի մեջ տեղադրված ամենամեծ թրոշներն է, որ շատ հստակ կերևի սահմանեն այն կողմ։ Անշուշտ շատ հուզիչ ու խորհրդանշական է։ Թրոշը վերխոյացեր անմիջապես Անի մայրաքաղաքին դիմաց ու խորհրդանշական ապրիլի 24-ին, որը իր մեջ կամփոփ է կարևոր միտքը՝ եղեր ենք գանք ու պիտի ըլլանք։ Իսկ սահմաններն ու սահմանային փնակավայրերը պետք է հայու շունչով լեցվին և առավել ամուր ըլլան։ Իր խոսքին մեջ նշեց Շիրակի մարզբետ Տիգրան Պետրոսյանը։ 82 ամյա Արդուշ Միրզոյանը ի վերջո ծաղիկներ խոնարհեց ձերնակապերտի բարձունքին։
Քարահունչցի 82-ամյա Արդուշ Միրզոյանը դեղյակ չլալով սահմանապահումներու մասին ամենդարվաբես եկած էր հարկելու ցեղասպանության զոհերու հիշադակը։ Քանի մժամը սպասել է յետքանոր, այդպես էլ թույլ չէին դար բարձրանալու հուշահամալիր։ Այնուհանդերձ կեսգիշերն անց վարչապետի Դիգինան Հակոբյանը քրեց, որ վարչապետի հանձնարարությամբ Արդուշ Միրզոյանին pedagogan մագարտակով գուղեկցեն ձերնագապերտի հուշահամալիր եւ անվերջաբես իր ծաղիկները գխոնարե հայերութեմ կդարված ցեղասպանության զոհերու հիշադակին, ինչն ալ դեղի ունեցավ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկացնենք Լարիսա Սարգսյանի կատարողությամբ աղե արգանքը ստեղծագործությունը։Ես արվագ ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։